Ուղղակի արտանագրեմ։ Դե լավ, քանիս է բերեցնեն եկել են, մենք էլ կանգնենք։ Ուզում են գնալ անկեղծ։ Տղեր եկեք։ Քանի եկել եք, մոտեցեք։ Քյալ գուրա։ Այսօր թողեք այդ բաները։ Եկել են դիմավորները երբ բարև են ուզում տալ։ Մենք էլ կանգնենք։ Էլի միստեմ գնում։ Խաղամ, ասում եմ ենք խաղաղ էինք մեր լերների պես, դու կողմերի պես խուժեցիք բայրակ, հիմա ես միջացա։ Եկեք, տղեք, եկեք, քանի եկել եք, եկեք, գոնե մի հատ բարև տանք ձեզ առավոտով։ Եկեք, կարող եմ մեզ էլ ասեք, կերակ, եկեք, վրեժ լուծողներ ձեր սեփական ժողովրդից։ Ողջապես ապրեք։ Բարի լույս։ Արցախ պատասխանել եք ցանկանում գողացնել հա։ Մենք երեքս, ես, պարոն Սուրեն Պետրոսյանը եւ մեր պատգամավոր Գառնիկ Դանելյանը ուզում ենք գնալ ժողովրդին տեսնել մարդկային օրեն, հոգևոր իմաստով, քանի ապրել ենք, իրենց հացն ենք կերել, ջուն ենք խմել, հետները, գիշերներ ենք լուսացրել, զուտ, նաև հասկանալու ո՞նց են, վիճակները ո՞նց են այս մարդկանց, ինչպես են, եւ մեր ահռելի եւ ամեհի ահասարսուռ ոստիկանությունը, որ հիմա այստեղ կանգնել թուրքերը 6 կիլոմետր նահանջել են, պաշտոնյաների նկատմամբ են, ոչ թե մեր տղաները։ Որոշեցին, որ այդ ողորմությունը մեզ չպետք է անեն։ Մենք էլ պարզ գնալու ենք 5 րոպե, 10 րոպե տեսնենք, ուղղակի ինչ բան չկա։ Անկեղծ ասեմ, ինչ բան չկա։ Սեփական ընտեղ ասում են, նականազարդվում է իրականացում եւ մարդկանց ամուսնական նկատառումներով ճանապարհը թողնում։ Նկատյունեք տեղացիներին։ Դրի բանօրինական է դա։ Մեր տեղաշարժը արգելել ենք, մենք բան չեն, ոչ ականապարտ դաշտ ենք մտնում։ Ոչ որևէ բան ենք անում, գնում ենք այն տարածքի գյուղին, ժողովրդը որտեղ տան, բարև տանք հետ գանք, ասենք շնորհակալություն են հացի ջրի։ Այդ մարդիկ մեզ խնամել են։ Հասկանում եք, մայրիկ ունենք այնտեղ, մեծ մայրիկ ունենք, Լենա տատիկ ունենք։ Իսկ տեղեկություն ունեք, աշխատանքներ արվել են գյուղում, ականաձեռնում։ Ինչ է հետաքրքրում։ Սակրավորները մտել են տարած, գիտեք։ Չենք իմանում, անգամ գաղտնիք ու տանը ու այո, մտել են։ Մտածում կլինեմ, այո։ Հետո նայեք, ոչ մի չեն խնդրում եմ այնտեղ էլ նկարեք, այն զորքը հետևի, սև զորքը։ Մարի քանիքս էր տապակում, երեք մարդու քամելը պիանցնի, այսեք քանի ոստիկանական պատմեստեր կա։ Բարի լույս ձեզ։ 5 շերտ պաշտպանություն է, 5 շերտ։ Ահա չէ։ Զուտ, պարզ, գնալու տեսնելու հաստատ։ Ուժ բան երեքով։ Մարդը պատգամավորները սոցիալ արժեքներով ապրել են։